Դուք դիտում եք Civilnet-ը եւ այսօրվա գլխավորությունները։ Բուլղարիայի խորհրդարանը հունվարի 11-ին մերժել է ազգայնական ատակա կուսակցության առաջարկը հայոց ցեղասպանության ճանաչման մասին։ Բուլղարական լրատվամիջոցները գրում են, որ նախկինում եւս խորհրդարանում չի հաջողվել ընդունել հայոց ցեղասպանությունը դատապարտող բանաձևեր, չնայած որ այդպիսի փաստաթղթեր ընդունվել են մի շարք քաղաքների կողմից, որոնց թվում են Պլովդիվը, Վարնան, Բուրգասն եւ Ստարա Զագորան։ Վիրահայոց թեմը դիմել է Վրաստանի իշխանություններին եւ Վրաց Պատրիարքին Թբիլիսիի Սուրբ Նշան եկեղեցու վերականգնման խնդրի առնչությամբ։ Հայ առաքելական եկեղեցու վիրահայոց թեմի առաջնորդ Տեր Վազգեն Եպիսկոպոս Միրզախանյանը ասել է, որ Վրաստանի իշխանությունները եւ Պատրիարքը մտահոգված են եկեղեցուն տեղի ունեցածով եւ վստահեցրել են, որ կձեռնարկվեն քայլեր տաճարի հնարավոր փլուզումը կանխելու եւ այն ամրացնելու համար։ Ադրբեջանի իշխող կուսակցության նախագահի տեղակալ Ալի Ահմեդովը հայտարարել է, որ չնայած Ղարաբաղյան բանակցությունները բավական երկար ժամանակ են շարունակվում, Ադրբեջանը դրանց ներուժը սպառված չի համարում։ Առայժմ հակամարտությունները խաղաղ ճանապարհով լուծելու հավանականություն կա, ինչից ելնելով մենք մասնակցում ենք բանակցություններին, ասել է Ալի Ահմեդովը։ Կապիտալիստական երկրների զարգացումը փակուղի է մտել եւ նրանց համար միակ ելքը սպանությունն է, հայտարարել է Իրանի նախագահ Մահմուդ Ահմադինեջադը։ Նա նաեւ կոչ է արել ստեղծել համաշխարհային նոր կարգեր, հիմնված արդարության վրա, որտեղ հարգանքի կարժանանա մարդ արարածը։ Օրվա մնացած կարևոր իրադարձություններին ցանոթացեք civilnet.tv կայքում։